Նախընտրական ժամանակաշրջան ենք ապրում, բոլոր քաղաքական ուժերը կարծես թե պատրաստ են առաջիկա համապետական մեծ ընտրություններին։ Ձեր դիտարկները կխնդրենք ներկայացնել, ինչպիսի նախընտրական փուլ եք սպասում, ինչ հեռանկարներ ունեք։ Ուրեմն, եթե դասական, այսպես ասեմ, քաղաքագիտության շրջանակներում մնանք, այսինքն օբյեկտիվ լինենք առավել քան եւ պահանջկոտ եղած վիճակի հանդեպ, ասենք որ ցայտմտային է վիճակը, եւ դա բնական է, եւ այդ քաղաքական ուժեր ասածները այնքան էլ քաղաքական չեն։ Մենք 96 թվից հետո քաղաքական գուսակցական համակարգով անընդհատ հետընթաց ենք ունեցել, եւ ես կարող եմ ասել, որ հիմնականում ուրեմն քաղաքական ուժեր ասված կառույցների այսպես մորթ ու տակ շահերի խմբերը։ Այստեղից էլ են հարցի պատասխանը, թե ինչու քաղաքական պայքար չկա, ինչու գաղափարախոսություն կան, դիրքորոշումներ չկան, ինչու ուրեմն քաղաքական պլատֆորմ չի ներկայացվում։ Այսպես ընդհանրական կարող եմ ասել, որ այս անգամ պայքարը լինելու է, ինչպես եւ նախորդին, հավարը, բայց ընդգծված շահերի խմբերի միջև եղել, գրուպ ինտերեսը։ Այս ամեն դեպքում այս անգամ էլ չլինելու գաղափարական։ Չէ, կա, չի լինելու, չկան դրանք։ Այն գուսակցությունները, որ կային 90-ական թվականներին եւ արագ քաղաքականանում էին, եթե չէին էլ, ուրեմն դրանք այլևս դադար իրենք շահերի խմբերի են վերածվել, եւ այստեղ աշխատել է ուրեմն քաղաքագիտության մեջ կարծեմ Մոսկան է նրա կողմից հայտնաբերված մի օրենք, որ գուսակցությունները երբեմն իրենք օլիգարխանում են, երկար ժամանակ քաղաքական պայքար չմեղելով եւ այլն։ Դրականատեսը մեկ սա է, եւ երկրորդը սա նաեւ ապացուցեն բանի, որ հաստատվեց այն թեզիսը, որ եթե երկիրը չունի գուսակցական կայացած քաղաքական համակարգ, ճիշտ չի անցնել խորհրդարանական հանրապետության վարչաձևի իշխանության իմաստով, բայց թե ինչպես ասում են, Հայաստանում մի քանի տափակ բարեր շատ է տարածվել, ունենք այն ինչ ունենք, ամենաթատ կարելի է դա ասել, եւ սպասում եմ, ես ասեմ, շահերի բախումներով պայքար, քաշտե քան թե քաղաքական, իհարկե դա ժողովրդի հետ կապ չունենալու հիմնականը, այսինքն հելի լինելու փողի եւ հեղինակությունների պայքար, բայց ինչի, ինչ է հեղինակություն, դժվարանում եմ ասել, որովհետեւ մենք որ նախորդ շրջանում ասացեք, չէ՞ արդեն փող կապավորներ, Օքսվորդ եւ այլն, ես կլիշեներով հայտնվել եմ, գուցե հիմա փաստը չկա, բայց ենթադրում եմ կլինի սերընթափողություն, բայց կլինի նեպոտիզմի սկզբունքի վրա, արյունակցական կապի վրա, այն տեսակը, որը շատ է ձանձրացրել, անհետետություն է դրա լինելը, նրա կամ տղան է գալիս, կամ փեսան, սա նորից Հայաստանին ապագա ասել եմ, չի խոստանում, սա նեպոտիստական իշխանության կրկնություն կլինի, եթե դա լինի, բայց ենթադրում եմ, որ կլինի, բայց կատաղի պայքար կլինի։ Այսինքն այն մարդիկ, ովքեր եղել են քաղաքական պրոցեսներում, մականնավորներ, տարբեր տեսակի հեղինակություններ, որոնց իշխանությունը բողոքել է, դժգոհել է, կարծում եք այս անգամ ավելի քիչ կլինեն կամ չեն լինի, եթե նրանց փոխարեն մերձավոր ազգականները կլինեն իրենց հովանավորությամբ։ Այո, որոնց ախորժակներ մոտավորապես իրար նման է, բայց փոխկապները, գույները տարբեր է, այսինքն այդ տեսակը փոխվում է, սերընթափողություն տեղի ունենա, բայց դա բոլոր դեպքերում չգիտեմ առաջընթաց ասենք թե չէ, մի բան է, որ փոփոխություն կգա, բայց սա դեմոգրաֆիական վիճակի փոփոխություն, այսինքն տարիքը անցել է, ոչ թե իրենք են գնում, այլ տարիքն է տանում, ինչ անեն, մնան էլի, եթե ֆորս մաժորային իրավիճակներ չլինեն, ես սա միշտ ասում եմ, ինչի, որովհետև Հայաստանը նման երկրներում եւ մեր բարակայում դուք գիտեք, որ անկանխատեսելի իրավիճակներ են առաջանում, պայմանած ոչ մեր հանգամանքով։ Մեր ազգաբնակչությունը, ժողովուրդը ինչ նախընտրանք ունի ձեր կարծիքով, ինչ ակնկալիք ունի, ինչպեսի քաղաքական ուժեր ուզում տեսնել եւ ում կընտրի։ Ինձ թվում է, որ Հայաստանը մեծ ուրվագծի մեջ երկուսակցական քաղաքական համակարգի է գնում, խիստ մոտավոր պատկերով Միացյալ Նահանգների նման, ոչ թե Գերմանիայի սոցիալ-դեմոկրատիա եւ ուրեմն մեծ օլիգարխիա, ազգային բուրժուազիա էլ նախկին իմաստով, այլ ամերիկյանի նման դեմոկրատներ եւ հանրապետականներ։ Ես կարծում եմ, որ պարոն Ծառուկյանի վերադարձը, մուտքեն ասում, վերադարձը կամ ակտիվացումը քաղաքականության մեջ որպես լիդերի, առաջնորդի այդ գուսակցության, մերձ մոտ իրավիճակը խիստ փոխում է։ Եթե առաջ անորոշությունը շատ էր,
ես կարպարակայում անորոշություն չի լինելու, ինչու, ըստ էության երկու հավասար ուժերի մեջ, նույնիսկ պայմանավորվածության պայմաններում կատաղի կռիվ կլինի, որտեղ եթե այդ կռիվը չլինի, միսը շատ կտանի այնպեսի հաշվի, հանրապետական իր խմբով, հա, իր տնտեսությամբ, իր ռեսուրսով, ինչ որ գիտենք սրանք, ես բոլորն աշխատելու են, չէ, ծանոթություններով, ընկերություններով, հայկական կյանքը ոնց է, ուրեմն սա որ կա, իրենց պահպանողական ազգային երանգավորումով, ուրեմն եւ սրա հետ ինձ թվում է պայքարի մեջ է մտնում ավելի շատ ուրեմն ազգային բուրժուազիա երանգունացող կառույց։ Ես դա մի քիչ վերապահ եմ ասում, որտեղ նաեւ իմ ցանկությունը կա, որ ես բարգավաճ դառնա ազգային բուրժուազիա, ոչ թե առևտրա ներգրողային, ինչ որ այն մեկն է հիմնական իմաստով։ Եվ դա է ինձ թույլ տալիս ասելու, որ ամերիկյանի նման մի բան, ոչ թե սոցիալիստական է, սոցիալիստականին մոտիկ մի բան, եթե գերմանականը լիներ, օրինակ, եթե դաշնակցություն նախկին 90-ական թվականների սկզբունքայնություն ունենար, թափը եւ քաղաքական են կառույցը որ կար, որը հիմա չկա, ըստ էության անունով չի, ուրեմն մենք կունենայինք բուրժուազիայի հավաքական, մարքսի տերմինով ասենք, որ լավ հասկանալու են դեսողին, ուրեմն եւ սոցիալիստների կատաղի պայքար եւ այստեղ սոցիալ-դեմոկրատական թեև հսկայական ազդեցություն ունեն երկրի վիճակի վրա, բայց դա չկա, դրա համար ամերիկյան մոդելն եմ ենթադրում, մնացածները կլինեն խմբեր, որոնք ուրեմն ստեղծված իրականության մեջ օրերը կան ցույց կտան իշխանության թույլ տվությամբ կամ ոչ, որտեղ իշխանությունը կարող է շագրգիր լինի խմբերը շատացնել, այդ տոկոսի շեմ անցնելու պրոբլեմը կլուծեն, բայց իրականության մեջ չեն լուծելու նրանք հարցերը։ Նախորդ համապետական ընտրություններից հետո բազմաթիվ նոր ուժեր են ձևավորվել, նոր դաշինքներ են անդրադառնում, այսօր էլ է տեղի։ Այդ դա եմ փորձում հասկանալ, մեծ մասը դիրքավորվում է, ոչ թե մեծ մասը, գրեթե բոլորն են դիրքավորում են դիմադիր դաշտում։ Ժողովուրդը ինչպես պետք է կողմնորոշվի, ում ընտրի, որն է իրականը, որն է այսպես ասած ստեղծված արհեստականորեն ստեղծվածը։ Եթե բևեռացում չլինի, իսկ բարգավաճի իմաստով դիմադիրը դուրս կգա, բևեռացումը, այն որ ասենք 90 թվականին եղավ 96 թվականի նախագահական ընտրություններ, այնտեղ հստակ էր ամեն ինչ։ Իսկ բարգավաճի եւ բանի բարագայում ինչպես է կարալ, այստեղ անձի առաջնորդի դերակատարությունը բացառիկ է լինելու եւ այդ հարցը մի քիչ լղոզվելու է լինելու, այլ խմբեր մարդիկ տեսնելու են առաջնորդին, գնալու են առաջնորդի հետևից եւ քվեարկելու են։ Մնա ես այդպես եմ ենթադրում, ասեմ ինչի, որտեղ մի ամիս հետո կարող իրավիճակը փոխվել, մենք կարող ենք այլ վերլուծություն անել, բայց հիմնականն արդեն ուրվագծվում է, ես որ այս բոլորը շատ էլ ժողովրդի հետ կապ չունի, իհարկե ժողովրդն է քվեարկելու, ժողովրդն է շարժի մեջ լինելու, ձայն տվողը ժողովուրդն է, բայց սա այն բաժակի, այն վերևի մասում փոթորիկն է, սա Հայաստանի, այսպես ասեմ, պլուտոկրատիայի միջև կազմակերպված մրցույթ է լինելու, բայց դա մենակ բացասական չի, քանի որ այն մասը գոյություն չունի, կամ շատ թույլ է արտահայտված, կամ չկա, մեզ համար բոլոր դեպքում ձեռնտու է, որ գոնե առաջանա երկ այդ պայքարը, այստեղ Հոբսի եւ Ռուսոյի նախատեսած դրամաբանությունը կաշխատի հասարակության մեջ, հավասարների մեջ է բախում, հավասարների մեջ է պայքար, պայքարի սրացում, կոնսենսուս, իսկ կոնսենսուսը կծնի օրենք եւ իշխանություն, պայմանավորվածություն, հասարակական դաշինք, սա բոլոր դեպքերում պետք է լինի, մնացածը դժվարանում եմ ասել, հիմա կա նաեւ ասենք այնտեղ ելքը, որ մարդկանց քիչ շատ հայտնի է, բայց ասենք այն մի դաշինքը, որ համառորեն ուզում է ներկա լինել, շեմը կհաղթարարին, թե չէ, դժվարանում եմ ասել, բայց լավ կլինի, որ ներկա լինեն, բայց նրանց ներկա լինել չնելը տոկոսի մաստով առանձնապես բան չի փոխել իմ կարծիքով, բայց օրինակ մենք պիտի ուզենանք, որ լինեն, էլի մի քիչ բազմազանություն լինի։ Այս առումով պարոն Շենյան, նայեք, այս անգամ եթե նախկինում մեկ դաշինք էր սովորաբար լինում, ասենք մեկ ինչ-որ դաշինքի շուրջ էին որոշ ուժեր խմբավորում, այս անգամ մի քանի դաշինք է ուրվագծվում, հաշվի առնելով նաև հանգամանքը, որ այսուհետև համապետական ընտրություններն ըստ էության մեկն են լինելու, դա խորհրդանական ընտրություններն, արդյոք սա չի ենթադրում քաղաքական պայքարի ավելի սաստ կացում, կատաղի պայքար, եւ այս համատեքստում այս դաշինքները ինչի կարող են հասնել, ինչ կարող են փոխել։ Դե ձեր ասածը շատ դրամաբանված ու ճիշտ է, եթե քաղաքական չի, քաղաքական ասման որոշակի գործընթաց գնալու է այդ կատաղի պայքարը, եւ ինձ առաջը որ հասկանալի երկու դաշինքի երկուսից դուրս գոյություն, այսինքն 4-ը տարավ,
4-ի բարագան ընդհանրեն մի դաշինքել առանձնանա, այստեղ ի՞նչն է խնդիրը, ինչպես են հավասարակշռելու իրենց կարողություններով, պոտենցիալներով հանրապետականին եւ բարգավաճին։ Ուրեմն ի՞նչ են անելու։ Հավանաբար փորձելու են միավորվեն հանրապետական եւ բարգավաճի շուրջ, բայց այստեղ օրինակ հանրապետականի բարձ է նորից համակիրներ, հակակիրներ, այստեղ եւ այդտեղ էլ Հայաստանում տարածված այդ ընդդիմադիր դաշտի ձայներ, կարծում եմ այդպիսի դաշտի ձայներ չկան։ Ոչ մեկ հորդանից նախատեսված ձայներ չունի, ով ինչպես իրեն կպահի, հենց էլ կստանա, ինձ այդպես է թվում։ Որտեղ դա շատ տարածված տերմին, ընդդիմադիր դաշտի ձայները տարավ։ Յուրաքանչյուր կառույց տանում այն ձայներ, որոնք իրենն են, կամ որ կարող է տանել։ Հիմա այստեղ մի քիչ ուղում անեն ժամանակ ընթացքում։ Ուրեմն, բայց այդ բևեռացում, որ դուք ուզում եք, գուցե ես էլ եմ ուզում, դա լինելու է հավանաբար հանրապետականից և բարգավաճից դուրս, որովհետև սրանք տնտեսական և ֆինանսական քաղաքական օլիգարխիաների կառույցներ են իրենք էստեղության, նրանց հակասությունները չեն կարող բացարձականանալ, այլ կարող է փոխգործություն լինել ինչ-որ պահի կառավարություն կազմելու։ Դրանից դուրս են մնացած դաշինքները ֆինանսական ինչ ռեսուրս են ունենալու, ինձ անհայտ է, գուցե ունենան, գուցե չունենան, իսկ Հայաստանում ֆինանսական եւ այլ ռեսուրսից դուրս ոչինչ չի լինելու, բացի դրանից այդ խմբերը պիտի կարողանան մի բան անեն, ընդունեն մի բան, որ Հայաստանում քաղաքական կյանքը գնաց նրան, որ խարիզմատիկ լիդերներ են պետք։ Հիմա ինչ կան ուզում եք ասեք, գիտեք, մենք լիդերի կուսակցություն չեք, խարիզմատիկ լիդերներ են պետք, որպեսզի նրանց հետ պայքարի մեջ մտնեն։ Հիմա դրա մասի ցայտնոտային վիճակ է, երկու ամսում կարողանալ կազմակերպել, կարողանալ այդ համախումբ առաջացնել, կարողանալ գնալ։ Օրինակ, ես շատ կուզենայի, որ սահմանադրական հանրակրվեի ժամանակվա առաջացած են դեմոկրատական ուժերի համախումբ էի անվանում, այդպիսի մի խումբ, ժառանգություն, նախախորհրդարան, կարծեմ այս խումբը շատ ազդեցիկ դարձավ պարագայի մեջ, օրինակ լիներ այդպիսի մի խումբ առաջանար, որպեսզի երկրի ներսում լիներ հավասարակշռություն առաջանար, այդ մենակ բալանս արտաքին հարաբերության համար չի, որ պետք է լինի։ Դուք հանրապետական կուսակցությունը համարում եք այնքան ուժեղ, որ անգամ այդպիսի ուժեղ, այսինքն կոնսոլիդացիայի, լայն կոնսոլիդացիայի դեպքում նոր միայն կարող են պայքարել հանրապետականի դեմ։ Որտեղ հանրապետական ռեսուրսը պետք է շրջանառության մեջ դնել, հանրապետական օգտագործելու է պետական կառույցը, թե չէ, թե իրենք աշխատանքային օրից հետո պետք է զբաղվեն այդ հարցերով։ Այսինքն ի՞նչն է, այստեղ մատնու խաղանո, ինչ է, ես աշխատանքային ժամից հետո կարոշությամբ եմ զբաղվում, բայց իմ ազդեցությունը աշխատանքային ժամից հետո նույնի չի գյուղապետի վրա տեջը։ Այս ռեսուրսը լինելու է, ֆինանսական ռեսուրսը լինելու է, իշխանության փոփոխության եթե հարց կա, ես կուզենայի, որ գար, չէ, սրանք ավելի շատ են ֆինանսական միջոցներ նետելու շուկա, թե չէ, քաղաքական մենեջմենթը եւ քաղաքական մարքեթինգը լինելու է, թե չէ, լինելու է, չէ։ Հիմա այն մի հատվածը, այդ գումարները որտեղից պետք է հայտարարի, գուցե կհայտարարեն, չգիտեմ, բայց այդ գումարի հետ հարց ունի եւ նաեւ կազմակերպական հնարավորության հարց, եթե ժամանակ շատ լիներ, այստեղ ինչ-որ մեկը հաշվել է, քանի որ է մնում այդ հարցերը կարգավորելու համար, քանի օր է մնում որևէ դաշինքի լիդերներին գոնե ժողովրդին հայտնի դառնալու համար։ Պարզ է, փողոցներում քայլեք, տեսեք, ոչ ուսանողական լսարան ընդհանրապես չեն էլ հիշում, որ ընտրություն կա, թե չկա։ Ես չեմ բացարձակական ասում, բայց ես իրավիճակն է դրա համար, ոչինչ կհիշեմ, ցածնոտային վիճակը, դե եթե կազմակերպել կարողանալ եւ այլն, դրա համար լուրջ պայքար է պետք, լուրջ պայքար է պետք, բայց մի հարցը լուծվում է, օլիգարխիան կիսվում է։ Ձեր կարծիքով հանրապետականը նման պայմաններում ինչ պետք է անի, միայնակ գնահատությունները, թե ամեն դեպքում կփորձի նույնպես ինչ-որ։ Դե սովորաբար ամերիկացիների սովորություն ունեն, ցանկացած տեղ կարող են պատերազմ հաղթել, բայց մանգլավիդներին հետ նրան պայման տանում են, օրինակ Աֆղանստանն գնում գրվում, վրացիներին հետ ներդանում է, վրացիներին է պետք։ Երևի հանրապետականն էլ այդպեսի բան գինի, կանի, բայց թե սրանք հայտարարել են, որ իրենք դաշինքով չեն գնալու, բայց ես ասում եմ, երեք բարգավաճի հայտարարություն է եղել է եւ իրավիճակի արմատական փոփոխություն կա։ Հիմա երկու տարբերակ կա, եթե բարգավաճը բարեհատ ձևով է առաջնորդ ստացել, այլ բարակա է, եթե կամքի հակառակ է հարկադրանքի բանը, ինձ թվում հարկադրանքի, որտեղ այդ էլեկտորատ կոչվածը, այդ ընդրազանգվածը պահանջ ուներ, չէ, իր ինչ-որ լիդերը եւ այլն, կար նաեւ երկրորդ, այդ հանրապետականը մոտ վաղ կա բոլոր դեպքերում, ես 96 թվի պարագայով եմ ասում, մնացածով չէ, եթե բարգավաճի առաջընթացը չլներ, այն ձեր ասած կոնսոլիդացիան կարող էր լինել
բոլորովին ուրիշ է, սոցիալիստական կամ դեմոկրատական թևի վրա, բայց դեպքում ինչ կլինի, ես թվում է, այս մեխանիզմը չի թողի նրան բացարձակ աշխատելը, եթե դա չլիներ, կաշխատեր, ձեր ասածը կաշխատեր, բայց երևի համբերենք մի 10-25 օր ավելի կհստակեցվի էլի, կեն մնացածները իրենք արդեն կդիրքորոշվեն, մնացածների մասին խուսափեմ, երևի մի անգամ, երբ որ իրենք իրենց դիրքորոշումները կհայտնեն, ավելի հստակ խոսենք, որտեղ ճիշտ կլիներ, որ իտալացի Սարտորի մոդելն աշխատեր, 5-6 քաղաքական կառույցներ կամ քաղաքականացող կառույցներ, դե ըստերության երկուսի կողքին երկուսը հայտնի են, չէ, ուրեմն երկն է, մեկն էլ բանը, որ Օհանյան, Օսկանյան առանցք են ասում են, ուրեմն սրա կողքին, եթե այդ դեմոկրատական ուժերի հայրենասիրական ասենք, ժողովուրդը ներկա չի, այդ իրենք, որ ժողովրդից են խոսում, չի նշանակում իրենք ժողովրդին, այդ բոլորն էլ պաշտոնյաներ են, բան գիտեին, թողան էին, հիմա եկել են ինչ-որ բան են անելու, ուզում եմ ասել, եթե այս թևը կարողանա ձևավորվել, հստակություն լինի, մենք այնտեղ երկուսի հարցներ կկարողանանք ազատ ավելի քննարկել. Ամեն դեպքում փորձենք որոշակի կանխատեսումների ճանապարհով վեր գնալ. Ինչ է կարծում, ընտրությունները կավարտվեն ամեն դեպքում 1 փլոտ, 2-րդ փլոտ, քանի որ մեծ ռեսուրսները նետվելու մարտադաշտ չակերտավորացած մեծ փուլով կանցնի, որովհետև կվերջանա, ասեմ ինչի, նախ իշխանությունը խիստ շագերգրված է, որ տա լինի, երկրորդը ուրեմն սրանք ունեն նորից հայաստանյան չափերով, երկը սա ամերիկայի ռեսուրսի համնաթող ռեսուրս չի կամ Թուրքիայի, մեր համար է ռեսուրս, սրանք ռեսուրսները դնելու են շրջանառության մեջ, ես կարծում եմ, որ այնտեղ կարող է կոմպրոմիս լինել նաև այդ երկու ուժերի միջև, որովհետև նորից կգնենք, սա պլուտոկրատիայի մեջ է, այն քսակավորների միջի կռիվ է, եթե դա կռիվ է, սրանք շատ արագ կարող են համաձայնության և կոմպրոմիսների գան, հանուն այն բանը, որ արագ վերջացնեն և այն ձևավորեն, և այն առաջը այդպես կլինի, հիմա այդ մնացած ուժը կկարողանա հակառակն անել, ասի մի 10 օր սպասենք, տեսնենք իրենց շարժ ինչ իմաստ ունի, բովանդակություն ունի, ինչ կնետեն քաղաքական շուկա, զարգացման ծրագիր, եթե այդ ռեսուրսները չունեն, զարգացման ծրագիր պետք է, չէ, մոդեռնիզացիայի ծրագիր պետք է նետեն, որ քաղաքացին գնա ընտրի, չէ, իրենց մեջ տեսնի այդ շահերի պաշտպանությունը, այդ ժամանակ կերևա, բայց իրենք ոնց որ թե անընդհատ բանի մեջ են, էլ միանում են, հանդիպում են, կոնսուլտացիա ինչ կամ դի, երկու ամիս է մնացել իրենք կոնսուլտացիաների մեջ են. Եվ ով որ Հայաստանում այս քաղաքական գործընթացը պլանավորում է, հայաստանյան իրականություն լավ գիտի, առաջացրել են ցայտնոտ այն վիճակ, ցայտնոտի մեջ արի կողմնորոշվի, բայց պիտի անեն, եթե կար ուզում են։